Ով գիտի վերջի անգամ աշտարակ եղել էր երկրորդ դասարանում, չէ՞, դասարանով եկել եք ստեղ խորոված քյաբաբ, կարող գիտեք մենակ դրա համար է։ Բա ստեղ տներ չկան։ Չէ, կյանքս, դե մենք սաղս աշտարակցիներն էս գետի ափին ենք ապրում։ Աշտարակից որ ասում են, էս է, էլի։ Լուրջ։ Արա, ինչ չէ լուրջ։ Տներ կա, բա ի՞նչ կա։ Ինչ ա կատարվում։ Ութի բնա խեղդվում։ Էնի, էնի, էնի ալե խեղդեք։ Աշտարակի պոպոքը, համայակի սապոքը, համայակ ջան։ Արի մի հատ տանկերում թխված կա, տորթա, մի բան։ Թխվածք։ Բա ինչ մտածում էր, գետի ջուր ենք խմելու։ Արա։ Արի տեսականին նայ, քար, սա Աշտարակ քաղաքը իրացում դիտորդը ստեղից է պատվիրում, գիտես չէ, մեր առաքիչն է, մենակ դե մի ուղղությամբ առաքում ունի, մինչև Աշտարակի ձոր։ Լուրջ։ Արա ինչը լուրջ, կարող գիտես սա քաղաքը ապրում է այդ ձորի կողը։ Ի։ Ահ, գնացինք։ Ուր։ Հələ կուշակի միանգամից։ Վախենում եմ։ Ճիշտ ես անում, բայց ձոր ենք գնում։ Արի, արի, գնա գետի ափի, սիրուն, իրան անցնենք։